Գալիք երկուշաբթի օրը, պարոն Թորոսյան, մենք հայտարարելու ենք ԵՍ նախագծի մեկնարկի մասին, Երևան Electronic Services նոր հարթակի մասին, որտեղ որ արդեն իսկ մենք գրեթե բոլոր ծառայությունները մեր թվայնացված դեռևս web ֆորմատով ունենալու ենք։ Մինչև տարվա վերջ մենք պլանավորում ենք բոլոր մեր քաղաքի կողմից բոլոր մատուցվող ծառայությունները, բոլոր հնարավոր, այսինքն գրեթե ենթադրում եմ ծառայություն չի մնալու, որ էլեկտրոնային հարթակով հասանելի չի լինելու, եւ մինչեւ տարվա վերջ պլանավորում ենք, որ այս ԵՍ հարթակը ունենա հավելվածներ եւ Android-ի եւ iOS-ի համար։ Ինչ վերաբերում է հատուկ սպասարկման հողակին, անպայմանորեն հարցին կանդրադառնանք, կանդրադառնանք ոչ միայն բուն թվայնացման մասով, այլև կանդրադառնանք նաեւ հենց բիզնես պրոցեսների պարզեցման մասով, որտեղ որ հնարավոր է։ Օրինակ, մասնավորապես, եթե ինչ-որ մի թուղթ ուզում ենք, բայց այդ թուղթը կարող ենք մեր interoperability հարթակից ստանալ, էկենգից ստանալ ավտոմատ կերպով, վստահորեն հենց այդպես էլ կանենք։ Արձագանք։ Պարոն Ավինյան, այսինքն որ հարց չտայինք, այդ ԵՍ-ի մասին չէինք իմանալու, կամ ասենք ոնց է աշխատվում էլի ավագ Կիմանայիք երկուշաբթի օրը, պարոն Թորոսյան։